Ու գնացիր Աֆրիկա։ Գնացի Աֆրիկա։ Դանոն համոզեցիր, որ ուտեն, հա, թե։ Այ, այ։ Գնացել եմ, Դանոնով ենք սկզբից գնացել, ես հասել եմ Աֆրիկա։ Հիմա գնացել եմ այնտեղ, առաջին հարցը, որ միշտ տալիս եմ, կլասիկ հարցաշար ունեմ, չէ՞։ Ասեմ, ձեր վաճառքի ծավալի որ տոկոսն է, որ կանալով բաշխած։ Մեծամասամբ պատասխանը հետևյալն է լինում, չեմ, այսքան տոկոս հիպերմարկետներ, այսքան տոկոս սուպերմարկետներ, այսքան տոկոս փոքրիկ խանութիկներ։ Այսպես մի հատ բան եմ պատկերացնում։ Յա պատասխանը հետևյալն է։ Ինչ հիպերմարկետ, ինչ սուպերմարկետ։ Ասում է 60% is head box։ 60% is head box։ Այդ ինչ է։ Գլխի տուփ։ Հենց տենց, գլխի տուփ։ Ասում, այդ ինչ է։ Գլխի տուփ։ Օ, ասեց բառից բուն իմաստով փողոցով մարդիկ քայլում են, իր գլխին վրա դրած տուփ։ Ահա, ահա։ Անհատական վաճառող։ Ու 60%։ 60%-ը, ասի, օքեյ, այդ, այսինքն այդ մնացած հարցերը, որ ունեի, սա ճղեցի, գցեցի, ասի, օքեյ, հիմա լրիվ ուրիշ ձև պիտի մտածենք այս ամեն ինչի մասին։